Հարցի պարզաբանում իհարկե չեղավ, պարոն Աղազարյանի մասով հակակորպցիոն կոմիտեի գործ կա, թե չկա։ Եվ այդ գաղտնալսումները հետաքրքիր ամենակ դիմադիրների շրջանում է, թե նաև իշխանականների։ Իշխանականների եւս։ Դե հիմա հասկանանք, պարոն Աղազարյան։ Ուրեմն Տիկին Խամանյան, քնչական մարմնի ղեկավարը իրավունք չունի իր խոսույթում օգտագործել այդպիսի կատեգորիաներ, ինչպես մարդու վերաբերյալ գործ։ Այսինչը անցնում է գործով, թե չի անցնում։ Հիմա ես ձեզ պաշտոնապես հայտնում եմ, որ հակակոռուպցիոն կոմիտեի վարույթում քննվող քրեական վարույթներից որևէ մեկով պարոն Օվիկ Աղազարյանը մեղադրյալի կամ տուժողի կարգավիճակ չունի։ Մյուս դատավարության մասնակիցների հաշվառում մենք չենք տանում, և հարցաքննված վկաների գործով ներգրաված այլ անձանց մասին նախաքննության ընթացքում տեղեկատվություն չենք տալիս։ Իսկ վերաբերյալ մասին դա կներեք, բայց դա մեր խոսույթը չի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցերը ավարտվեցին։ Շնորհակալություն։